Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք կոռուպցիայի դեմ հասարակական ասոցիացիայի ՀԿ-ի ղեկավար Ալեքսանդր Ամարյանին։ Բարև ձեզ, պարոն Ամարյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Ամարյան, առադառնանք այսօր ամբողջ աշխարհը պայքարում է աներևույթ վիրուսի դեմ, որը կոչվում է կորոնավիրուս, հա՞։ Որտեղից հայտնվեց այս վիրուսը և ինչ աշխարհակահաղական հետ կթողնի ամբողջ աշխարհի վրա։ Օրինակ վիրուսի պատմությունը դեռ անցյալ դարվա 30-ական թվերին նոր բժիշկները սկսեցին զբաղվել այս վիրուսով։ Հետո դրա մասին ուրեմն նշվեց պատերազմի ժամանակ, երբ որ Չինաստանի Մոնղոլիայի տարածքում ճապոնական բանակի 731 ջոկատը և 100 ջոկատը զբաղվում էին ռազմագերիների վրա փորձարկումներով, դրանից հետո գեներալ Իսային ուրեմն տեղափոխին Ամերիկայի Միացյալ Նահանգներ և արդեն վիրուսի հետազոտումով սկսել էին զբաղվել Ամերիկայում։ Հետագայում աղմուկային տարբերակ եղավ, երբ որ վիրուսով սկսին վարակվելը Ինդոկիտայում, Վետնամում, ամերիկական զինվորները։ Այն ժամանակ հայտնվեց իրանց մոտ պնևմոնիայի թոքաբորբի հատկանիշները, որով շատ մարդ գնում էր, և դրանից հետո արդեն այդ վիրուսային պրոցեսը գնում ամբողջ աշխարհում։ Օրինակ Ռոստովում, Աստրախանում, հետագայում վերջի 20 տարվա ընթացքում հայտնվեց վիրուս Զապադնյան Նիլը, որտեղ հրեբաներ առաջացնել գիմարալակիցկի լիխարատկա, դա բացի ասենք այդտեղ մեխելա Կրիմում, Կոնգոյում ու հիմա կոչմա Կրիմսկա Կանգալեսկա գիմարալակիցկի լիխարատկա։ Ես ինչ եմ ռուսերին ասում ես անումները, որտև այդ են անումներնա, որ թարգմանությունը կաղաց է խալբան, դա դրամը չեմ ուզում, որ դա բան լինի։ Այսինքն, պարոն Ամարյան, այն տարածված կարծիքը, որ այս վիրուսը, կորոնավիրուսը ի հայտ է եկել չինական չղջիկից, դեռևս շարունակվում է։ Չինական չղջիկ չէ, տարբեր կենդանիների աններն է տրվում։ Օրինակ ժամանակին, երբ որ եղավ դա Նյու Յորքում, համարում էին, որ վիրուսների վարակագիր թռչբանը դա ագրավներն էին։ Դոյս ամեն մի պետություն ունի իր բանը։ Ռոմանցաս տարվա նոյեմբերից և Չինաստան, Կոնգկոնգ, Վետնամ, Սինգապուր հայտնվեց առաջին այս վիրուսային հատկանիշները, որոնք բժիշկների ուշադրությունը բերեցին, ու ստեղ սա հիմքում նրան էր, որ հիմնականում վնասում էր շնչափողական գործոնը, և դրանից հետո տվեցին, որ ամնաբարձր քանակայինը դա գնում է մոտավորապես բնակության 15%-ը, որը և ամդանում է, և մահանում է։ Դե ստե բացի թոքային հիվանդություններից և պորտ վիրուսը գալուց է, մարդու դիմադրությունները թուլանում է, և իր հիվանդությունները, որ կան, ավելի զարգացած չեն դիմադրում, արդյունքում մահանում են։ Դա է այնքում դարված եղել ամբողջ այդ բաները։ Այսինքն սա բնական աղետ է, թե այնուամենայնիվ բիոլոգիական զենք է։ Սկզբնա աղբյուրը 30-ական թվերին չեմ կարող ասեմ, բայց հիմա ուրեմն կարամ ասեմ հետևյալը։ Պատկերացնենք, որ 60-ական թվերին Վետնամի պատերազմի ժամանակ արդեն առաջինը կար։ 79 թվականին եղա ու բոլորը ամերիկյան զինվորների հետ ամ, իսկ մենք ըստ լրատվամիջոցների և ըստ հրապարակումների գիտենք, որ ամերիկացիները ակտիվորեն օգտագործել են փորձարկումներն արել իրանց զինվորների վրա։ Եղել է դեպքեր, որով այլ պետության բնակիչների հետ կապված, օրինակ պատմություն է եղել 60-ականներին, երբ Ամերիկան փորձարկել է կենտրոնական Ամերիկայի մի պետության վրա, որից հետո տարիներ անց, 30-40 տարի հետո ներողություն են խնդրել, որ իրանք
իրանց ազգի վրա առանց տեղյակ բարելու փորձարկումներին արեմ։ Բայց հիմնականում, քանի որ տեղ արդեն վնասի տալի, իրենք օգտագործում են փորձարկումը հանում են իրանց զինվորների վրա։ Ուրեմն առաջինը դա ամերիկական զինվորներին է դա եղել 60-ական Չինայի և բանը Վիետնամում, 79 թվականին դա եղել Իսպանիայում, և մի բան կա, երբ որ կորոնավիրուսը արդեն գնում է որպես պատրաստի զենք, ուրեմն դրա վակցինան արդեն կա, բայց վակցինան պահվում է։ Իսկ վակցինայով կորոնավիրուսով զբաղված են եղել և Ամերիկայի լաբորատորիաները, որը Fort Detrick տարածքում էր դակելը բանարվում, կոչվում էր Fort Detrick, Կանադայում, որտեղից ՀԱԿ-ին քանակությամբ անհայտացավ և գրել էին, որ գողացել են։ Այդ երկու պետություններում փորձարկումները գնում են։ Եվ այս օրադրությամբ մի բան հասկանալի չի կամ փորձարկումների մեխանիզմը, որ արդյոք ինչի չեն օգտագործում իրենք իրենց վիրուսը։ Դա իմ կարծիքն է, որ վիրուսը արդեն կա, բանը, վակցինան կա, բայց մի բան է կա, վակցինայի հետ կա, որ և ուրիշ վակցինաները օգտագործել, ասենք, որ մարդկանց դրույց աղջկերքին չբերի չբերությունը, մարդկանք մահանան, տեստերի մեջ, ինչպես անգլիական բանի մեջ հրապարակվե, որ անգլիայում կորոնավիրուսի տեստերի մեջ արդեն վիրուսը կար, դույս այս բաները պետք է մետ հասկանալ ինչի համարը և ում համարը, ում ա ձերնատու։ Ձերնատու է գերիշխող պետությունների մենակ նրա համար, որ ստեք կաղանում են իրան կորոնավիրուսի խնդիրները լուծելով, ստեղծեն ավելի հզոր բիոլոգիցկի զենք, կենսաբանական զենք, որը արդեն կազդի տարբեր մարդկանց վրա, ազգությունների։ Հիմա այս օրադրությամբ մենք Հայաստանում Ամերիկան 72 թվից հետո, երբ որ փակվեց իրանց ծրագիրը, չնայած բացվելա ևս մի ծրագիր, բայց 72 թվից արգելված է եղել, որ պետություններում դա կենսաբանական զենքի ստեղծում, արտադրում, ուսումնասիրից բանանելու խնդիրները։ Եվ դուրս է գալի, որ Ամերիկան ամբողջ նախկին սովետական միության Ռուսաստանը շրջապատող պետություններում, դույս եկեք վերցնենք, Պրիբալտիկա, Ուկրաինա, Մալդավիա, Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, Ուզբեկստան, Կազախստան, Կիրգիզիա, Տաջիկստան, դույս բոլոր այն պետությունները ՍՆԳ-ի պետություններում ինքը ստեղծել է իր բիոլաբորատորիաները։ Առաջի բիոլաբորատորիան Հայաստանում, ուրեմն 2008 թվականին համաձայն դեսպանատան Մարիա Յովանովիչի նամակագրությանը Ամերիկայի Գործդեպին դրված է եղել, որ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչները հոկտեմբերի 28-ից 29-ին 2008 թվականին այցելեցին Հայաստան վերջնական պայմանագիրք ընկելու նպատակով, որը կոչվում էր հետևյալը. Соглашение о внедрении мер по снижению биологической угрозы. Եվ ըստ իրանց Հայաստանում արդեն ֆինանսավորում արինց, կրպից իրանք ծրագրել էին $4 միլիոն չափով, բայց մեր պետական մարմինները իրանցից խնդրել էին ավելի շատ և համաձայնությունը եկել էր $9 միլիոն, որ Հայաստանում դա կբացվի։ Առաջին լաբորատորիան բացվեց 2016 թվականի առաջինը։ Եվ այդ ժամանակվանից մինչև հիմա արդեն կա 8 լաբորատորիա, 3-ը Երևանում, 5-ը մարզերում, և ծրագրավորված է ևս մի հատ բացել Արատի մարզում։ Դույս դա կնի արդեն 9-րդը։ Եվ իրանց հիմնական նպատակը այն էր, որ ազգին, դույս Հայաստանի Հանրապետությանը, պետք էր այդ լաբորատորիաները պաշտպանեին այս տիպի վիրուսներից և վնասազերծեին։ Հիմա այս ամբողջ աղմուկի ժամանակին սկսվելա կորոնավիրուսի հետ, հիմիկվա դրությամբ
Լաբորատորիաների մասին խոսք չկա։ Վերջերս թերթերից մեկը, լրատվամիջոցներից մեկը հանդիպման ժամանակ հարց էին տվել, և մեր վարչապետը ասել էր, որ 600 տեստ իրանք տվել են հենց այդ լաբորատորիան, զինվորականներից 600 տեստ, հանձնված է իրանց ուսումնասիրության։ Եթե այդ տեստերը մնում է Հայաստանում և ամերիկացիները ստեղ կապ չունեն, այդտեղ խնդիր չկա։ Բայց եթե ամերիկացիները կապ ունեն, մենք մեր ձեռքով ստեղծում ենք մեր դեմ, որ ամերիկացին ունի մի հատ ռիչակ, և երբ որ պետք լինի, ինքը կարողանա։ Դոյս կարող մեր հայկական գենին համապատասխանեցնի իր լաբորատորիաներում վիրուսները, և արդեն մեր ազգը հիվանդանա։ Այն ինչ որ կապված է լաբորատորիայի հետ, որ ասում են լաբորատորիաները քաղաքացիական են, ոչ ռազմական են, եւ բան 2015 թվականին Միխայլ Վրաստանի էքս-նախագահի Միխայլ Սաակաշվիլի խորհրդականը Ջեֆրի Սիլվերմանը, ուրեմն հարցազրույց տալու ժամանակ լրատվամիջոցի Գրուզիա և աշխարհ հայտարարել է, որ լաբորատորիաները ստեղծում են Ամերիկայի կողմից մի նպատակով շրջանցել կոնվենցիան 72 թվականին, և օրինակ Վրաստանի լաբորատորիան Լուգարան գտնում է օդանավակայանի կողմ, և ես ավելովա ընթերցեմ իր բանով։ Լաբորատորիա Լուգարան նախոյց հերյադմ Սարապարտում для загрузки бомб и перевозки оттуда вирусов на другие объекты не потребуется много времени. Из американцев, Андеркавказе, амина, галхавор лаборатория, да в Растане лаборатория, на руку мацац сенатор Лугараянова достерцвем, դրա աշխատանքի համար կազմակերպման կառուցման համար դա իրանց վրա արժեցրել է $300 միլիոն, բայց այդ ծախսը հիմիկվադրությամբ իրանում մոտավորապես մի տարվա ծախսերն է, ամեն տարի գումարները այդքան ներդրվում են, և այս ուղղությամբ մենք մեր ազգով, եթե լաբորատորիաները, ես ասում եմ, եթե վերսկում են ամերիկացիները, իսկ դրան ես ավելի շուտ բան կանեմ, քանի որ վերջերս գմա, որ մեր մոտ միայն քաղաքացիական է, անցած տարի բոլորս հիշում ենք, երբ Ռուսաստանի արտգործ նախարարը եկել էր, հրամանել էր Հայաստան մեմորանդումը ստորագրելու լաբորատորիաների հետ, և ինքը գնաց, քանի որ դեռ պատրաստ չէր, դուց պետքա վերամշակվեր, չգիտես ինչի, դրանից հետո Ամերիկայի դեսպանը հայտարարում է, որ իրանք չեն առարկում, որ հայկական լաբորատորիա մտնեն ռուսները ստուգելու։ Կներեք, եթե դա մեր պետությունն է, իրանք ինչ գործ ունեն խառնվելու մեր ներքին գործերին, որ թույլատրեն կամ առարկեն կամ չառարկեն։ Դույս թե ստացվում է, որ Յովանովիչի նամակը, Վիկիլիքսում դա հրապարակված է, որ այսօրվա դրությամբ Շատկի ամերիկյան լաբորատորիաները վերեսկում է պաշտպանության, Ամերիկայի պաշտպանության նախարարության ռազմական հետախուզական կազմակերպությունը, ռումոն, և մենք ունեցել ենք բազմիցս գրվել և զանգված հնարատվամիջոցներում, որ ռումոյի գործակալները այստեղ խսկել են այդ լաբորատորիայի գործունեությունը։ Այս ուղղությամբ սա է, բայց բացի դրանից մի բան լսավորացնեմ, ուրեմն ՆԱՏՕ-ի հրապարակումներից մեկում նշված էր այն հանգամանքը, որ երբ որ Վրաստանում լաբորատորիաներից մեկում գնում է հոսք, և հիվանդանում են աշխատողները, Ֆիլիպինցիներից բարակում են, որտեղ տարբեր պետության աշխատողներ կա, Ֆիլիպինների 6 քաղաքացի մահանում են, 2-ը մահանում են, 4-ին տեղափոխում են Հայաստան, և տեղափոխում են Արամյանց բժշկական կենտրոն։
Արամյանց բժշկական կենտրոնը քաղաքի հենց կենտրոնում է, Պրոշյանի վրա է։ Եվ այս օրերությամբ Արամյանց կենտրոնը որպես ինֆեկցիոն հիվանդանոց ընդհանրապես պատրաստ չի եղել հիվանդ ընդունելու եւ պահպանելու։ Եվ փառք ասո, որ ազգը, չնայած ես դեռ հլա չեմ կարող ասեմ, արդյոք դա դենց 100% անց ոչ մեկի արձագանք չի եղել եւ մարդիկ այդ ժամանակ չեն հիվանդացել տարբեր հիվանդություններով, որ մեր Հայաստանում արկա է եղել մի վտանգ, որը կավաբերեր հիմիկավիճակից ավելի բետար վիճակի, որտեղ այն ժամանակ մենք ընդհանրապես ոչ պատրաստ ենք եղել ու դաժե չենք իմացել, որ Արամյանց լաբորատորիայում արկա են 4 ֆիլիպինի քաղաքացի, որոնց բերել են Վրաստանից Հայաստան իբր բուժվելու նպատակով։ Պարոն Համարյան, դուք նշեցիք, որ չեք բացառում ամեն դեպքում գոնե այս պայտերությամբ, որ այդ վիրուսը ամերիկյան ծագում ունի, բայց չէ՞ որ ամերիկան համավարակի ստուժած երկրների շարքում է։ Որ մեր վիրուսը ծագումը ոչ թե ամերիկյանն է, վիրուսի ծագումը սկսել է Չինաստանից։ 30-ական թվերին անցյալ դարվա դա եղել է Գյանջոու քաղաքում։ Բայց հետագայում ուսումնասիրությունները, հետազոտությունները միանշանակ Ամերիկայի Միացյալ Նահանգները դա իրենք տարել են եւ կատարել են այդ ուսումնասիրությունները եւ արիստացին վիրուսի դեպքում դա կարող լինի Ամերիկան, իսկ հեմորասմեն բնական վիրուսը դա միանշանակ գալիս է ոչ թե Չինական կոնկրետ, որ սա չինական, ազիական, որտեղ ես ասացի Չինաստաններ, Կոնկոնգներ, Սինգապուրներ, Ինդոկիտայը։ Լավ, ենթադրենք, որ արեստացին է եւ այն ծագել է հենց ամերիկյան լաբորատորիաներում է իհայտ եկել։ Այդ դեպքում ինչու հենց ամերիկան մտավ այս համավարակի ստուժած երկրների շարքում, սա ինչքանով է հասկանալի։ Եկեք մի հատ նայենք, ինչ մարդը մահանում։ Մի հատ դրանց ներառենք դասային պրոցեսը, հիմնականում անում է ձերերը, ձերանոց 70 հոգի, 90 հոգի, 100 հոգի, դույս դա ազգի մաքրումն է, իսկ Ամերիկան շուտվանից մի քաղաքականություն է տանում, որը կոչվում է Եվգենիկա, դույս ժողովեն որ հասարակության արդեն պիտանի չեն որպես բալաստ են, դույս պետության հաշվին են, դրանց կարելի է վերացնել, դա առաջինը։ Եվ երկրորդը վերացնում են այն մարդկանց, որոնց վրա ծախսը ավելի շատ է, քան պայլը պրոցեսը։ Եվ ինքը իր ազգը մաքրում է։ Լավ, ամփոփելով մեր զրույցը, հա, Հայաստանում ամերիկյան լաբորատորիաները, որոնք արդեն տեղակայված են, ձեր խոսքերով շուրջ 8-ն են, հա, արտաքին գործերի նախարարը վերջերս հայտնեց, որ այդ լաբորատորիաներում աշխատում են բացառապես հայեր եւ ամերիկացիներ չկան։ Դուք նման տեղեկատվություն ունեք եւ դա նման տեղեկատվություն ոչ ոք չի կարա ձեզ ասել, միայն ներսում։ Դա առաջինն է, բայց երկրորդը ես նոր հնչեցրի, որ անցած տարվա վերջում երբ Լավրովը գնաց Հայաստանից եւ ասաց, որ դեռ հլա մշակման խնդիր կա, պետք է մշակվի եւ մինչեւ նոր տարի փակվի, այն մինչեւ այդ նոր տարվա բանը Ամերիկայի դեսպանը Տրեյսին հայտարարեց, որ իրանք չեն առարկում։ Հիմա կներեք մի բան։ Եթե ամբողջովին հայկական է, ընդունում եմ, ես չեմ կարող ասեմ, դա ամբողջովին Ամերիկան ինչ իրանք ունի մեզ արգելի կամ խորհուրդա կամ չարարկի կամ առարկի։ Եվ դրա հետ մեկտեղ ինչ գործ ունեմ որոշ դիվանագիտական պատրվակի տակ գտնվող հատուկ ծառայությունների աշխատողները, որոնք վերահսկում են լաբորատորիայի գործունեությունը Հայաստանում, Ամերիկայի։ Դեռ դա հետախուզներն են ռազմական ՑՌՈ-ի, ԱՄԲ-ի, դեռ տարբեր հետախուզական կառույցներ ունի, հիմնականում Հայաստանում այդ 3-ն են գործում, դա ԱՄԲ-ն է, ռումոնն է, մեկը ՑՌՈ-ն է, որ իրենք վերահսկում են այդ գործունեությունը Հայաստանում։ Պարոն Համարյան, եթե մեկ նախադասությամբ կարճ ամփոփենք, ի՞նչ նպատակ ունեն ամերիկյան լաբորատորիաները Հայաստանում, մարդկությունը ոչնչացնելու, թե ուրեմն
Կենցաղային զենք հասկացողությունը 72 տվի կանվիցե արգելված է եղել ուսումնասիրել, մշակել և պատրաստել։ Հիմա հաշվառելով դա, Ամերիկան առաջինը դա տարբեր պետություններում մոտավորապես ունի արդեն 450 լաբորատորիա։ Դա իսկ այստե մի փոքր բան անեն, ընդեմ մյուս բանը, բայց ընդհանուրը բերեն, Ամերիկայի Ֆորդրեկում արդեն վերջնականը ունենա և դառնա որպես իրենց մոտ նմուշային տարբերակ, քանի որ իրենց մոտ այդ իրավունքը կա նմուշների հավաքագրումը, մոնիտորինգ անելը։ Բայց դա առաջինը խուսափելն է կոնվենցիայի պայմանները, երկրորդը պետությունները նա պահել ձեռքի տակ, որտեվ 2008 թվական երբ եկել է, կարամ պարզացնեմ, որ մեր կառավարման ժամանակ այդքանը չի ուզը, բայց որոշ շանտաժային մեխանիզմով, որը հեռու չէ Ամերիկայի դեսպանատանից, կարողացել են ստիպել, որ մենք ստորագրենք այդ պայմանագիրը ստեղի համատեղ բացելու։ Հետագայում արդեն դե ֆինանսա, գալիս է խոշոր չափերի ֆինանսներ, պարզա, որ պետությունը կարող է դրա համար համաձայնվել։ Մի բանը չմոռանանք, որ մենք այդ ժամանակ ունեցել ենք ամենաուժեղ սովետական միության մեջ, նա ամենաուժեղ չէ, բայց առաջնային լաբորատորիաներից և ուսումնասիրության կենտրոններից, որը ղեկավարել է Աֆրիկյան աղորմածիկը, և ունենք մեծ բազա, որը գտնվում է Կոտայքում, և թազա լաբորատորիաների մեր մոտ խնդիր չէր երևում։ Դե արդեն կառավարության, բայց 2008 թվականի կառավարության խնդիրն է։ Չնայած 2008-ին աղել է վերջնական է, ես չեմ կարծում, որ այդ գործընթացը եղել է մոտավորապես մի տարի, երկու տարի ավել, մինչև 2008 թվականին վերջնական տեքստը մշակել։ Եվ վերջին հարցը, պարոն Ամարյան, այս Հայաստանում այս կորոնավիրուսի հետ կապված մեր վիրուսոլոգիական լաբորատորիաները խորհրդավոր լուր են, սա ձեզ համար տարօրինակ չէ։ Չէ։ Ինչո՞ւ։ Մերավ պարոն Ասոյանը, որ գլխավոր վիրուսոլոգ է մեր Հայաստանի, ես նրանց մի քանի օր, այսպես մի շաբաթ առաջ էի հանդիպել, մարդը առողջ էր, նորմալ վիճակում, բայց ինչ եղավ իր հետ, ոչ չբան, չէ տարկրես, չէ ոչ մեկին, ոչ մեկին, տեսա, մարդը մահացավ, սյո, ինչից մահացավ, ինչ էր խնդիրը, ոչ մեկին դա չէր տարկրում։ Եվ նրան էլ մեր ժողովրդն է, քանի որ աղմուկը չկա, որ պանդեմիայի կահովտանգիրի բանի, մենք չենք ուշադրություն դարձնում շատ մանրուկներին։ Այ երբ մանրուկները դնենք ավելի շուտ ուսումնասիրեն, իսկ քանի որ ամբողջ աշխարհում գնում էր և գիտնականների մահերը, հարցակումները, սպանությունները, այդում և վիրուսոլոգների, ի՞նչն էր խնդիրը։ Այ ոչ ոք չէր կարող ասել։ Ի՞նչն էր խնդիրը, պարոն։ Չեմ ասում, չգիտեմ։ Բայց տարօրինակ։ Ես կարող եմ տալ դեր լուծեմ իմ մեջ, բայց դա այն չի, դրա համար պետք է համապատասխան տեղեկատվություն ունի, որ դա լիարժեք լինի, թե չէ միակ կողմանի տեղեկատվությունը դա վերջնական բան չի տա։ Այսինքն կարծում եք, որ այսօր մենք իրոք նորմալ, այսպես ասած, պատրաստված վիրուսոլոգներ չունենք, դրան դա է խնդիրը, որ այսօր լռում է խորհրդավոր մթնոլորտը, չի բացառում և որ ամերիկացի կողմից արգելված թեմայա զարգվի Հայաստանում։ Բայց ամերիկացիները ինչու են դուտել է սխաղի մեջ այդ դեպքում։ Դեռ 2008 թվականին իրանք են ֆինանսավորը, ռուսովանց ասում, կտո պլատի, տո տե զակազվիտ մուզիկու, ու թե լաբորատորիան իրանց փողերով կառուցվել, վերակառուցվել, և լաբորատորիայի մուտքը պարզ օրենքով պետք է փակ լինի, դա ռեժիմնի օբյեկտը, բայց այդ ռեժիմնի օբյեկտը պետք է լինի մենակ Հայաստանի քաղաքացիների համար, արտասման ընդհանրապես ընդը իրանք չունի մտնելու, և ով ուզում է լինի, հսկողության համար, հա, կա միջազգային կենտրոն, որը հսկողությունը անում կոնվենցիայի պաշտպանության խնդիրը, թե արդյոք այդ լաբորատորիան մենք ստեղծում են թե չէ, բայց այս հարցում չգիտես ինչի, մեր արտգործնախարարը մենք ոչ մեկին թույլ չենք տալի, դե մի քիչ ինչի կոնվենցիայի դրույթները ասեմ ուրիշ։
Շնորհակալ ենք շատ հետաքրքիր բացահայտումներով լի զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում է Ալեքսանդր Ամարյանը։Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։